Շեղումը տեղ ունեցել, հարված ենք ստացել։ Երբ դեռ նոր-նոր ուզում ենք հասկանալ, թե ինչ մեծ, ինչ մեծ աղետի մեջ ենք հայտնվել եւ առջև ենք կանգնած, մեր մաղթանքը եւ խնդրանքը ամենախոնար իմաստով, որ մենք կարողանանք միմյանց բուժել, ապաքինել, փնտրել, ձեռք մեկնել, գուրգուրել, խնամքով վերաբերվել, որովհետև մեր կյանքը նույնը չէ եւ չի էլ կարող նույնը լինել։ Մեր շուրջը նայեք, ամեն գյուղ, ամեն շեն, ամեն քաղաք, ամեն գրեթե տուն զարկված է։ Եվ սա աչքերը փակել եւ չտեսնել ուղակի հանցանք եւ հանցագործություն։ Մենք մեր նահատակներին ամանորի գիշերը հարգելու ենք ոչ թե իրենց համար, պանծացնելու ենք ոչ թե իրենց արածը, որովհետև նրանք մեր կարիքը այլևս չունեն, այլ դա անելու ենք, որովհետև մենք իրենց կարիքը ունենք, որովհետև իրենց արյունը չի չորացել, որովհետև իրենց արյունը դեռ կանչում է եւ կանչելու է։ Եվ այդ արյունը նաեւ առաջնորդելու մեզ վերափոխվելու, Աստծո ժողովուրդ դառնալու, մաքրված ժողովուրդ դառնալու, կրթված ժողովուրդ դառնալու, մեր բարքերը մոռանալու, կենցաղը մոռանալու, զսպելու մեր կրքերը զանազան տեսակի եւ ապրելու հաշտության մեծագույն զգացումով։